Թբիլիսիում միկրոավտոբուսներն անցնում են դիզելային վառելիքով շահագործման քաղաքապետարանն արգելել է բոլոր 101 երթուղայինները գազով շահագործել։ Օգոստոսին կսկսի գործել Թբիլիսիի մետրոպոլիտենի նոր թվով 23-րդ կայարանը, համալսարանականը օրական 20,000 ուղևոր ընդունելու հնարավորություն կունենա։ Վրաստանում առաջին անգամ մեկնարկում է ոչ վրացալեզու դպրոցների ուսուցիչների և տնօրենների մեծամասշտաբ վերապատրաստման ծրագիր։ Ըստ վիճակագրության 2007 թվականից մինչ օրս աշխատավայրում 429 մարդ է մահացել, 827-ը վնասվածքներ ստացել։ Թբիլիսիի փողոցներում լրացուցիչ լուսավորներ կտեղադրվեն հատկապես այն խաչմերուկներում, որոնցում վերջերս տրանսպորտային պատահարները հաճախացել են։ Մոսկվայի նախկին քաղաքապետ Յուրի Լուշկովը հայտնվել է Վրաստանի սև ցուցակում։